Հաջորդ խնդիրը, մենք անձնագրային բաժինների հետ կապված խոստացել ենք, որ նաև շրջիկ անձնագրային ծառայություններ կմատուցենք, այդ առումով ուր ենք հասել, որևէ բան արել ենք։ Պարոն վարչապետ, ճիշտ այդպես, հիմա ձեր ցումից հետո մենք ստեղծել ենք մեկ շրջիկ գրասենյակ և մոտ օրերս կա, այսինքն Կոտայքի մարս, Լոռու մարս, այսօր եթե չեմ սխալվում, պետք է այսօր գնային Գեղարք ունենք, բայց որտեղ գնում են նախորդ, մենք հայտարարություն ենք դնում մեր ՆԳՆ կայքեջում, իրազեկում ենք նախապես մեր քաղաքացիներին, նոր դրանից հետո մենք օրեր, ժամեր հստակ նշում ենք, ենթադրենք այս ժամին որ համայնքում ա եղել, այս ժամին որ համայնքում ա եղել։ Վերջին այցը հստակ կարող եմ ասել, որ եղել ա Լոռու մարզում և ընդամենը մեկ քաղաքացի ա դիմել մեզ։ Մեկ քաղաքացի, պարոն վարչապետ, ու այն պարագայում, այսինքն շրջիկ կետը, ես ճիշտ եմ հասկանում, որ դա կահավորված մեքենայա, կահավորած մեքենայա, դեռ կահավորած չի, այսինքն մենք մոտ ժամանակներ զատ, դուք պաշտոնյային եք ուղարկում համապատասխան լիազորություններով, հա, տվյալ համայնքի, օրինակ համայնքի ներկայացի մեզ սենյակա տալիս, մենք գնում ենք Չակերտավոր գյուղապետարանում նստում, մարդիկ գալիս են և իրանց բոլոր հարցեր մենք կարող ենք, բայց համոզված եք, որ իրազեկված են եղել քաղաքացիները։ Պարոն վարչապետ, միանշանակ մեր կայքեջում տեղադրենք, նոր մենք գնում ենք։ Հիմա ես ձեզ հիմա փորձեմ հիշել, թե վերջին նամակ այդ թեմա, որ ձեզ հասցեագրել եմ, եթե չեմ սխալվում, կամ բյուրական կամ նոր հաճան համայնքներից են, եթե հիմա իրանք նույն համայնքի մեջ չեն, նույն համայնքն են, բյուրականում տարբեր, երկու տարբեր խոշորացված համայնքներ են, չէ՞, որ այնտեղից նամակ էր, ընդ որում նամակ այնպիսին էր, որ բազմաթիվ մարդիկ ստիպված են այնուամենայնիվ այդ գործողությունը ավելի ակտիվացրեք, բայց իրազեկումը, որպես մենք հասկանանք, Լոռու մարզում մի հոգի, այդ մի քիչ լավ տարօրինական հնչում առնվազն։ Համեն դեպս շարունակում ենք այդ նույն տեմպով աշխատել, որպեսզի մարդիկ լրացուցիչ հասանելիության հետ կապված խնդիր չունենան։ Եվ շրջիկ կետերը կարելի է ձեռք բերել, կահավորել, սկզբից երկու հատ, որ տարբեր ուղություններով գնան։ Այդ հարցերով իմիջիայլոց շատ կարևոր է, որ ոչ միայն իրազեկեք, այլև մարզպետարանների և համայնքի ղեկավարի հետ կապի մեջ լինեք և իրանց հետ կոորդինացված գործեք, որովհետև միայն կայքում տեղեկատվություն դնել հետո մտնում կայքն այ տեսնի, այսինքն տեսեք, շատ դեպքերում մենք ասում ենք, հա, մենք հայտարարությունը կայքում դրել ենք, շատ լավ դրել ենք, բայց հավանականությունը, որ ենթադրենք 70 տարեկան են տատիկը, որը որևէ գյուղում հետ ծառայության կարիք ունենա, այդ օրը կամ հաջորդ օրը մտնելու ներքին գործերի նախարարության կայք տեսնի, ինչ կա, չկա, շատ քիչը, մեր պարտականությունն է հասնել իրան, մեր պարտականությունը, բայց դրա համար նաև ասում եմ համայնքի ղեկավարների հետ, մարզպետների հետ, ոստիկանության, փրկարար ծառայության, այսինքն ներքին գործերի նախարարության կառույցների հետ պետք է համատեղ աշխատել, որովհետև մեկ թիվը այդ նրա մասին չի, որ պահանջարկը չկա, մեկ թիվը նրա մասին է, որ մարդիկ տեղյակ չեն եղել։ Պարոն վարչապետ, համայնքի ղեկավարների հետ համագործակցում են և թույլ տվեք մի հատ շատ կարևոր բան էլ արձանագրենք, որ մենք ունենանք մոտ ժամանակներս շրջիկ գրասենյակներ, նաև մենք նախատեսում ենք դրա մեջ ներբացի անձնագրային հետ կապված, նաև նախատեսում ենք, կփորձենք նախատեսենք բանը զենքի թույլտվությունը, որ քաղաքացիներ չբերի զենքի թույլտվության հետ կապված, նաև նախատեսում ենք վարորդական վկայականի փոխելու հարցը։ Դա շատ լավ է, որովհետև ինչքան շատ մենք գնանք մարդու մոտ, այդքան ավելի լավ, իհարկե լավ է, իհարկե հնդացս խնդիրներ կծակեն դրա հետ, բայց պետք է շարունակել այդ ճանապարհը, պետք է շարունակել, այո, թող լինի մի մեքենա, երկու, երեք, չորս, հինգ, և թող մարդիկ իրանց հայտերը տան, ընդ որում այդ տենց համակարգել կարելի է մտածել, որ ինչ-որ ձևով համայնքների, մարզպետարանների հետ, որ մարդիկ գրանցվելու հնարավորություն ունենան, ասեն ես սենց խնդիր ունեմ, դուք էլ նայեք, թե որտեղ է պահանջարկը ամենաշատը, հանդիպումը նշանակեք այնտեղ, ըստ պահանջարկի, այսինքն մարդիկ կանչելու հնարավորություն ունենան, սկզբունք դնենք, ասենք այնտեղ, որտեղ կուտակվեց 50 գործ, ասենք մենք մեր շրջիկ կետը գնում է այնտեղ այդ ծառայությունը մատուցել, և նաև մեծ մասը նաև գալիս են խորհրդատվություն ստանալու համար քաղաքացիների։
Ուցան հարցնել էլի կարելի է հերավար ինչ որ ձևով կազմակերպել դրա համար հաստատ շրջիկ մեքենան կամ ծառայողին այդքան ծախս չարժի անել ավելի լավա պլատֆորմներ ստեղծել որ որտեղ մարդիկ զանգով կամ չգիտեմ որևէ այլ ձևով այդ խորհրդատվությունը ստանան Շատ լավ, հարգելի գործընկերներ, եւ կարծում եմ, որ ճիշտ որոշում է, այդքան դրա մասին չխոսենք, ազգային ժողովում էլ կքննարկվի, եւ ես էլ հետաքրքիր հանգամանքա, որ մենք չենք նկատում, որ մեր երկրում, ասենք, քաղաքացիության ստանալու համար պետական տուրքը 1000 դրամ է։ Ստեղ հասկանում եք, խնդիրը փողը չի, խնդիրը քաղաքացիությունն է։ Մենք սահմանել ենք, որ 1000 դրամ կարաս տաս մեր երկրում քաղաքացիության համար դիմես։ Դե մի ժամանակ բան չունեմ ասելու, 1000 դրամը ուրիշ թիվ է եղել, բայց մենք այսքան տարի չենք նկատել ու հազարավոր այսպիսի բաներ կա, որ չենք նկատում, որը էլի կապված է պետության եւ պետական ինստիտուտների նկատմամբ մեր ըմբռնման հետ։ Այո, դատական համա, բոլոր համակարգերում մենք ունենք այդպիսի բան։ Թվում է, թե մենք մարդկանց լավություն ենք անում, բայց իրականում չէ, լավություն չենք անում։ Փաստ նրա մասին, որ այսօր մենք նաև դեպքեր կան, որ մարդկանց խնդրում ենք, ասում ենք, դիմեք քաղաքացիության համար եւ չեն դիմում մարդիկ։ Ուղղակի չեն դիմում։ Այստեղ խորը պրոբլեմներ կան եւ մենք այդ պրոբլեմների հետ պետք է առանձնացվենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։